Ողջույն սիրելի բարեկամներ, եթերում բար տեքստեր չկան հաղորդաշարն է։ Աշխարում արդեն վիճակագրությունն ասում է, որ ամեն երկրորդ ընտանիքը, համարյա ամեն երկրորդ ընտանիքը բաժանվում է։ Եվ եթե այսպես գնա, ավելի բաժանությունները կշատանան։ Ինչի այդպես լինում։ Բարքերը տարբերվում են Աստվածաշնչից միգուցե։ Մարդիկ այսօր տարատեսակ օրենքներ են իրենց համար ստեղծել ամեն մի պարզ պատճառից կարող են հանգիստ բաժանվել նույնիսկ ամուսնության հաջորդ օրը։ Նույնիսկ ամուսնանում են պայմանով, ինչ-որ մի գործարքի համար, հեշտ ու հանգիստ ամուսնանում և բաժանվում են։ Ինչու այդպես եղել։ Այսօր կզրուցենք այդ հարցերի շուրջ Կարեն Պապյանի հետ։ Ողջույն Կարեն։ Ողջույն Զավեն։ Հույսով ենք Աստվածո շունչը տալիս է ինչ-որ մի ուղի, ինչ-որ մի սահմաններ, կանոն, ամուսնության և բաժանության հետ կապված։ Ամուսնության որոշ հարցեր անցած հաղորդմանը մենք քննարկեցինք, հիմա մարդիկ ամուսնացել են։ Եվ ինչ-ինչ պատճառներով որոշում են բաժանվել։ Ինչ է Աստվածաշունչը ասում։ Երբ կարելի է մարդը բաժանվի և ընդհանրապես թույլատրվում է բաժանվել, թե ոչ, թե ավելի լավ է ամուսնանա։ Շատ քննարկենք այդ հարցերը։ Շատ լայն մտքեր փորձեցի ներկայացնել, որտեվ ավելի լավ է ամուսնանա, այսինքն եթե կա խնդիրներ, պետք է որոշես ավելի լավ խնդիրը ընդհանրապես չստեղծես, հա, այդ տարբերակն է։ Աշակերտները վախեցան մի, պա։ Այո, ես հասկացա, որտեղից եք ասում, 19 գլուխ Մաթեոս 10 համար իրար։ Իր աշակերտներն նրան ասացին, եթե այդպես է մարդի բանը կնկահեք, լավ է չամուսնանալ։ Տարբերակը այդպեսին է։ Դե շատերն է դա են ընտրում։ Ոչ միայն քրիստոնեական շրջանակներում, այլ աշխարհում տարածված է այդ գաղափարը։ Նրանք պարզապես կենակցում են ինչ-որ մեկի հետ, իրենց պահանջները բավարարում, բայց չեն մտնում պատասխանատվության մեջ օրենքով։ Այո։ Իսկապես բաժանությունը այնպիսի մի թեմա է, որը կարելի ասել մարդկությանը հետապնդում է առաջի իսկ ժամանակներից։ Այսինքն, երբ որ մարդը ստեղծվեց, այդ ժամանակներից, երբ որ մեղանչումը եղավ, ավելի շուտ դրմիջ մեղանչումը, մենք տեսնում ենք Ադամը, Եվան ինչ որ ձևով առանձնացած էին իրարից։ Այդ առանձնությունը բերավ նրան, որ նրանք Աստծո խոսքի դեմ գնացին, ու հաջորդ իսկ պահին երրորդ գլխում է գրված ծննդոց, որ սկսվեց այդ ընտանեկան վեճը։ Ու երբ որ պետք է պատասխանատություն կրեին իրենց արած քայլի համար, սկսեցին մեկը մյուսի վրա գցել և երրորդի վրա գցել։ Մեկը օծ ասաց, մեկը դու տվեցիր, հա, այդպիսի մոտեցում են կարդում։ Կարդում ենք երրորդ գլխի 11 համարից և ասաց, ով պատմես քեզ, թե դու մեր կես, արդյոք այդ ծառից, որի համար քեզ պատվիրեցի, որ նրանից չուտ ես կերար, և Ադամն ասեց, այն կինը, որ ինձ հետ տվիր, նա տվավ ինձ այն ծառից և ես կերա։ Այսինքն, նույնիսկ տիրոջն է մեղադրում, որ շատ մեղավոր ես, որ այդպիսի կին տվեցիր։ Այսինքն, երրորդ կողմ, որը իրենց ծնողն էր, հա, համարվում։ Իսկ կինը ինչ ասում, Յավեն ասաց կնոջը, դա ինչ է սարը, կինն ասաց, ոց ինձ խապես, և ես կերա։ Ով ես։ Հա, եթե նայում ենք, իրականությունը այդպիսին է, որ այո, կնոջը ով է տվել, Աստված, այո, ով խապեց, ոցը, արծը, կարծում ենք ճիշտ են, երրորդ կողմերի մեղադրելը շատ ճիշտ է այդ դրվագին, բայց իրենք արդեն որոշել են իրարից բաժանված լինել։ Այսինքն, երրորդ կողմերին, երբ որ ներկայացնում են որպես մեղավորներ, դա նշանակում է, որ իրենք իրար հետ էլ կապ չունեն։ Իրար հետ կապ չունեն և առաջի իսկ ասում պահից, ստեղծված պահից, մենք տեսնում ենք այդ բաժանության գաղափարը կար։ Թե և Մոսես հենց առաջի իսկ պահերից հատուկ խոսք է դրա մասին ասում, կարդում ենք երկրորդ գլուխ, դեռ նոր է ստեղծված
Ադամը ամուսնությունը ամուսնությունը նոր է ուրբաթ օր է ամեն ինչը դեռ այն որ ասում տակ տակ է փայլ է ամեն ինչը եւ կարդում ենք այս խոսքերը երբ որ քնից զարթնում է ադամը ու տեսնում է որ իրեն է մոտեցնում հա կնոջը կարդում ենք 22 համարից եւ Յահվե Աստվածը այն կողի ոսկորը, որ Ադամից վեր էր առել, մի կին շինեց եւ նրան բերավ Ադամի մոտ։ Այսինքն այսօր այդ դերվագները միշտ տեղի ունենում, չէ՞։ Սակադրությունների ժամանակ հայրը դստեր ձեռքը վերցրած մոտեցնում է ամուսնուն։ Եվ մենք տեսնում ենք, եթե այդ դերվագից են վերցրել, Յահվեն ձեռքը բռնած մոտեցնում է Ադամին, Ադամը ասաց. Սա հիմա ոսկր է իմ ոսկրից, մարմին է իմ մարմնից, սրանքը կոչեն կին։ Հիշեցնեմ ձեզ, որ կին բառը այստեղ ամուսնական խոստումն է։ Հա, ամուսնական խոսքն է։ Տղամարդ բառի արմատը իշ առաջացած է կրակ բառից, եբրայերեն էշը հայերին բառի հետ կապ չունի։ Էշը նշանակում է կրակ։ Տղամարդ բառը առաջացած է հենց այստեղի բառը, որ նայում ենք, կրակ, իսկ էշ, էշից առաջացած իշ, իսկ կինը իշա, այսինքն կրակի կտոր, հա, կրակի կտոր, կրակուհի ինչ-որ տեղով, ասես սրան կրակուհի կոչ է, որտեղ սա մարդից արնվեցավ, ու Մովսեսը ավելացնում է այստեղ հետաքրքիր խոսքեր, սա Մովսեսի խոսքն է, հեղինակի խոսքը։ Սրա համար մարդը կթողնե իր հայրը մայրը, դե հասկանում ենք, որ Ադամը հայր մայր չուներ այդ պահին, եթե հայր ուներ, Աստված էր, մայր հաստատ չուներ, կթողնե իր հայրը եւ մայրը, կհարե իր կնոջը եւ մեկ մարմին կլինեն, ու այստեղ հստակ ներկայացնում է այդ կապը։ Շատ-շատերը այս հատվածը շատ սխալ է մեկնաբանում, ասելով որ թե ընտանիքի երջանկությունը կախված է նրա հետ, որ հայրը, մայրը ուրիշ տանը կապրեն, երիտասարդները առանձին տանը կապրեն։ Եվ շատերը այս տողերը այդպես է մեկնաբանում, որը չի համապատասխանում հրեական ավանդություններին, հատկապես, որ այդպիսի բան չկար։ Այո, նրանք առանձնացնում էին, հնարավորինս առանձնացնում էին, բայց այդպիսի մոտեցում չկար, որ պարտադիր պետք է առանձին ապրեն։ Առանձին այստեղ ոչ թե բնակավայրի հետ է կապված, այլ որպես պարտականություններ, որպես ընտանիք, նոր ընտանիք առաջ։ Ես ինչի եմ դա հատուկ շեշտում, որտեղ երբ որ մենակ շեշտը դնում են առանձին տուն, օջախ, մոռանում են մի կարևոր բան, որ այստեղ խելքի վրա է հիմքը դրված, որ իրենք պետք է այնքան հասունացած լինեն, որ առանձին ապրել, բայց ամեն օր ընդելինեն։ Հա, կամ աղջիկ անդա ցանգի։ Այո, իրենք պետք է էությամբ, այսինքն հասունացած լինեն, որ իրենք օջախ կարողանան կառուցել, պատրաստ լինեն։ Եվ եթե պատրաստ չեն լինում, դրանից է կարող է բաժանություն գա։ Ես հիմա դրան եմ համար շատ մայրեր բաժանության հեղինակ են։ Այո, կապ չունի թե որ կողմի մայրն է։ Երբ որ մենք նայում ենք, հիտեր Հիսուսը այս խոսքերը հենց օգտագործում է Մատթեոս 19-րդ գլխում, երբ որ առաջ են տանում բաժանության թեմա, ու Տեր Հիսուս ասում է, որ այն ինչը որ մարդը ներողություն, այն ինչը որ Աստված միացրեց, կարդում ենք 6 համար, չէ՞, արդ այն որ Աստված միավորեց, թող մարդը չբաժանի, կլինի մայրը, հայրը, այսինքն եթե դու նրան գտել ես, որ արդեն հարմար է, որ նրանք հասուն են, պետք է ամուսնանան, ուրեմն ոչ մեկը չպետք է մասնակից լինի։ Բայց մենք ինչ ենք տեսնում, զոքանց չկար պարտեզում, օծը եկավ, հանդես եկավ որպես կեսուր եւ զոքաչ, հա, այդ ձեւ սկսավ խառնել, դառնում է այդ ձեւ։ Ես չեմ ուզում հիմա այդպես ներկայացնել, որ զոքանչն ու կեսուրը պարտադիր խառնում, երրորդ մարդ, բայց իրականում միշտ խառնում են մոտիկ մարդիկ, որտեղ հավանություն չեն տալիս, հավանություն չեն տալիս, բայց հետաքրքիր է, իսկ ինչին չեն հավանություն տալիս։ Այստեղ մի կարևոր պահ կա, որ կուզեի հիմա կամաց-կամաց ավելի բացենք։ Զավեն, խնդիրը նրանում է, որ
հին ժամանակներում մեծամասամբ ամուսնանում էին ծնողների պայմանավորվածությամբ։ Այսինքն երկու մեծահասակ ծնողներ հավանություն էին տալիս, թե իրենց երեխաները կարող են ամուսնանալ ու ամուսնացնում էին։ Եվ մենք այդպիսի բացառիկ դեպքեր հանդիպում ենք հեթանոստության մեջ, որ վերցնենք ձեռք էին գցում աղջկան դեռ չամուսնացած, հա, այդպիսի բաներ տեսնում ենք, բայց հիմնականում ծնողներն էին ամուսնացնում։ Երբ որ հետագայում մենք տեսնում ենք, որ վիճերը առաջանում, այսօր ծնողները հազվադեպ են ամուսնացնում, երեխաներն են, սիրում են, ամուսնանում են, հանդիպում են, ամուսնանում են, ինչ են ծնողները դրանով ասում, որ մենք այնքան լավ ծնող չենք եղել, որ քեզ լավ պատրաստեինք, դու այնքան անպատրաստ ես եղել, իսկ մենք աշկենք փակել դրան, որ քո ընտրությունը շատ անորակ է դուրս եկել։ Այսինքն իրենք իրենց են թերագնացում, եւ դրանից ինչ է բխում, որ իրականում ոչ մեկը առանց պատրաստելու չպետք է ամուսնանա։ Այսինքն ինչ է ընտանիքը, նախորդ պետք է լավ հասկանան, հիշելով, որ նույնիսկ կատարյալ ընտանիքը խնդրի առաջ կանգնեց, երբ որ երրորդին ձայնը լսեցին, ոչ թե իրենց ծնողի, այլ երրորդի ձայնը, որտեղ իրենց ծնողը ոչ մի անգամ վատը չի ուզի, եթե ճիշտ մոտեցումով նայենք։ Երրորդի ձայնը լսելն է միշտ խնդիր բերում։ Պարզ է, այս բլոգից անցնենք արդեն մեկ հատվածի, մեր հետևորդները արդեն հասկացան, որ ամենաառաջին խնդիրը բաժանության, դա կարող է լինել երրորդ անձի միջամտությունը։ Եվ դա մենք տեսանք հենց Աստվածաշնչի սկզբից։ Իսկ ինչպիսի թույլտվություն է Աստված տալիս բաժանության հետ կապված։ Կարծոք այդպիսի բան, որ այս պայմաններից ելնելով դուք իրավունք ունեք բաժանվել։ Այո, կա միակ բացառությունը բաժանության հետ կապված։ Ուրեմն պետք է հատուկ շեշտենք, որ խոսքը բաժանության, եթե վերաբերվում է, որտեղ մահացության ժամանակ ինքն ազատ է լինում իր ամուսնու, նախկին ամուսնու, այսինքն մահացած ամուսնու հետ կապերից։ Այսինքն երբ որ ամուսինը մահանում է, նա ամբողջովին ազատ վիճակում է գրվում։ Եվ կարող է ամուսնանալ։ Նա կարող է ամուսնանալ, դրա մասին մենք Կորինթացի 7-րդ գլխում ենք հանդիպում, 39 համարում, կինը կապված է օրենքով քանի ժամանակ, որ նրա մարդը կենթանի, բայց եթե նրա մարդը ննջ է, ազատ է, ում հետ որ կամենա ամուսնանա, միայն թե տիրո տերով, հա։ Մենք այստեղ դա հստակ տեսնում ենք Հռոմեացի 7-րդ գլխի առաջի համարներում էլ դրա մասին խոսում, այսինքն մենք տեսնում ենք, որ ամուսնությունը օրենքով սահմանված էր միջև մահ, եւ դրա համար են ասում ամուսնանալու ժամանակ հավատարիմ լինենք միջև մահ, հիվանդության, դժվարության, նեղության, ուրախության, երջանկության մեջ իրար հետ կիսենք մեկ բարձի ծերանալու գաղափարը, ոնց որ դրան ունի, հա։ Այսինքն եթե մարդիկ զույգերը ծերացան, մահացան, այո, հարության ժամանակ նրանք ազատ են ըստ այս գաղափարի, բնականաբար օրենքով ազատ են։ Այսինքն մենք տեսնում ենք, որ այս օրենքները ինչի տրվեցավ, ես հեռվից բերեցի, որ պետք է ընդունենք, որ քանի որ մեղքը մտավ, այդպիսի իրավիճակներ ստեղծեց, որ Աստված կարծես թե ճարահատյալ, այդպես ասեմ, մեղքին ինչ-որ ձևով շրջանցելու համար իրավիճակների փոփոխություններ է տալիս, որ մարդիկ գոնե երջանիկ լինեն այս կյանքում։ Որովհետև պատկերացրեք, եթե օրենքով սահմանված լիներ, որ եթե մեկը ամուսնացել է, վերջնա չի կարող բաժանվել, դա ինչի կբերեր։ Մի օրինակ եմ հիմա բերում, չի կարող բաժանվել ոչ թե մենակ դեռ կենթանության ժամանակ, այլ ոչ մի ժամանակ, չէ՞։ Դա կբերի նրան, որ մարդը օրինակ ամուսնացել է դեռ մի տարի չկա, կարդում ենք 24-րդ գլուխ 2-րդ օրինաց 5 համարում, նոր ամուսնացած մարդը պատերազմ չգնա,
Եվ նրան ոչով մի պաշտոն չտրվի։ Մեկ տարի իր տան ազատինի ուրախացնել իր առած կնկան։ Գեղեցիկ համար է, չէ՞։ Այսինքն գոնը այդ պահը լինի, ինչու՞։ Պատկերացրեք, որ մարդը գնում է հենց առաջի իսկ պատերազմին, պատերազմին մահանում է, եւ օրենքով սահմանված է, որ այլ կինը ոչ մեկ չի կարող ամուսնանալ։ Ու դառնում է, որ մարդը այս իրավիճակում հաստի երջանիկ չի։ Երջանիկ չի, ուրախանալ, հատուկ գրված է, ուրախ օրենքը երջանկություն չի տանի։ Մենք հասկացանք մահվան դեպքում։ Հիմա գալիս է ընդհանության դեպքում։ Ես հիմա դրա միտեղ Աստված ասում է, ես ատում եմ ապահարզանը։ Ինչու են ատում։ Հիմա դրան էլ է մոտենում։ Միտեղ ասում է, որովհետև արդեն դրա մասին ասացի, որ Աստված դեմ է իրականում բաժանությանը։ Ուրեմն 7-րդ պատվիրանը, եթե մենք ուշադրություն ենք դարձնում, օրինակ 2-րդ օրինաց 5-րդ գլխի 18-րդ համարում կարդում ենք՝ «Մի շնացիր», չէ՞։ Այսինքն դավաճանություն մի կատարիր։ Ինչ էր սպառնում նրան, ով որ շնանում էր։ Ինչ էր սպառնում։ Սպառնում էր ոչ ավել, ոչ պակաս, քան մահ։ Մենք անցած անգամ դրա մասին խոսել ենք։ Այսինքն շնացողները պարտադիր մեռնում էին, եթե մեկը իր իսկ Քրիստոսի օրերին ինչի չէին մեռնում։ Օրենքով արգելված էր, իրենց թույլատրելի չէր։ Հռոմեացիների լծի տակ էին գտնվում, իրենք սահմանափակումներ ունեին։ Այսինքն այդ ժամանակ, երբ որ այլևս մահ չէր սպառնում և կինը կամ տղամարդը ազատ չէր լինի, նրանք պետք է մի ձևով բաժանվեին, հա։ Չէ, ինչ որ կարգականներ պետք է։ Ես հիմա դրան էլ հեսա կհասնենք, խնդիրը նրանում է, որ այդ ժամանակահատվածում Իսրայելի կարգականների մեջ այդպեսի վիճակ էր դրված, որ իրենք կարող էին տաճարի խախտման օրենքների խախտման համար միայն մարդ սպանել, եթե տաճարում։ Դե հիմա երբ որ չէին սպանում, ի՞նչ էին անում։ Նրանք շնություն է տեղ ունեցել, ի՞նչ։ Բախարակում էին խայտառակ ձևով։ Նա այնպիսի կարգավիճակի մեջ էր գտնվում։ Համարթ ասում է, ասել չեմ ուզում ապրեմ նրա հետ։ Սա շատ իսկապես բարդ վիճակ է։ Հիմա հենց այդ վիճակի հետ կապված կարդում ենք 24 գլուխը 2-րդ օրինաց, որի համար Մաթեոս 19-ում այդպիսի խոսք է ասում Տեր Հիսուսը, երբ որ ասում են Մովսեսի հետ կապված, բայց ինչու տվեց Մովսեսը, ապա ինչու Մովսեսը 19:7-ում պատվիրեց մեզ արձակման թուղթալ և արձակել նրան, նրանց ասաց. Մովսեսը ձեր քարասրտության համար։ Այսինքն Տեր իրականում դեմ է լիովին, բայց քարասրտության պատճառով ասումա դուք արեք։ Այո, քարասրտության։ Բայց այդ քարասրտության, երբ որ մեկը կին կնի կառնի, հա 24-ում նույնն է գրած, նրա այրը դառնա, և եթե լինի, որ նրա վրա մի անարգության բան գտնի, և նա իր աչքին հաճո լինի, հաճո չլինի, այն ժամանակ նրա համար արձակման թուղթ կրի, այս արձակման թղթի մասին է խոսքը։ Հիմա փորձեմ մի քիչ այլ կողմից կարդալ։ Եվրայերենում այդպես է գրված. «Եթե վերցնի մի մարդ կին և ամուսնանա և լինի, թե չգտնի շնոր նրա աչքերին, այդ տղամարդու աչքերին կինը, և գտնվի նրանում էրվատ դավար», բառն է օգտագործված, «նրանում անարգության բան», խոսք, ահա, «էրվա» բառը ընդհանրապես մերկության հետ է կապված, ինչ որ մի բանը մերկացվում է։ Դա մենք պետք է հասկանանք, որ խոսքը թաքուն շնություն արել կարող է, եթե թաքուն շնություն արել կարող է, դե ասենք լավ ճաշ չի սարքի, դա մերկանալու իմաստը որն է, դե մերկանալու բան չկա, կամ թաքուներ բացահայտվեց, կրակը լավ չի վառել, շոյերը լավ չի լվացել եւ այլն, այսինքն մի արարքա արը, որը շատ վատ բան է, բացահայտվեց։ Հիմա էրվա դավարի հետ կապված մենք ինչ ենք տեսնում։ Այդ էրվա դավարը ամբողջ Աստվածաշնչում երկու անգամ է օգտագործում եբրայերեն կոնտեքստում, երկու անգամից մի քիչ ավել Նոր Կտակարանում, բայց արդեն ոչ եբրայերեն։
Հիմա կարդում ենք, խնդրեմ, 23-14-ը։ Այս նույն օրինակ։ Երկրորդ օրինակ 23-14-ը։ Որովհետև քո Եհովա Աստվածը ման է գալիս քո բանակի մեջ, որ քեզ ազատե եւ քո ճշնամիները քո ձեռքը մատնի։ Ուրեմն քո բանակը մաքուր լինի, որ նա քեզ վրա մի աղտեղություն տեսնելով քեզանից չզզվի։ Աղտեղություն տեսնելը Էրվա, Էրվա դավառ։ Դավառ, այս երկու տեղն է։ Իրար մոտ։ Իրար մոտ, ուրեմն մենք այստեղ չենք տեսնում, չէ՞, ինչ որ մերկություն սովորական։ Սա զուգարան է մարդը գնացել, հա, այդ իրավիճակն է նկարագրում։ Այսինքն նրանք ոչ միայն զուգարաններ գնացել, զուգարանի հետևանքները չէր մաքրել, հետո ինչ չէր արել, չէր լվացվել, երազապել, երազախապության հետ կապված, այսինքն մենք տեսնում ենք, որ մարնական ախտ է, ինչ որ ախտ կար, եւ Յահվեն, երբ որ բանակի մեջ շրջեր տեսնելու էր, այսինքն այս բացությունը, որ մենք տեսնում ենք, բացության բան տեսնե, պարտադիր չի, որ կատարված լինի շնություն։ Սա շատ կարևոր է, այսինքն մի բան, որը քո Իսրայելի Աստվածը Յահվեն իր ամուսիններ համարում, մենք չպետք է դա մոռանանք։ Չնայած շնության դեպքում, եթե բացահայտվեր կսպանեին, այո, կամ էլ այլ արարողություններ կատարվում, այո, ջուրեր խմում, փոր ուռում էր, եթե թաքուն էր, եթե նախանձում էր, բայց մի անգամից չէր մահանում, նա մի քիչ ուրիշ պրոցեդուրա էր, դրան հիմա չանդրադառնանք։ Ուրեմն հիմա ի՞նչ է դառնում։ Մենք այս նույն բառակապակցությունը, երբ որ հանդիպում ենք, դրանից առաջ ի՞նչ ասում, ուրեմն քո բանակը մաքուր լինի։ Շատ գեղեցիկ խոսքը, չէ՞, մաքուր լինի։ Իսկ դրանից առաջ ասում է, որտեղ քո Յահվե Աստվածը ման է գալիս քո բանակի մեջ, որ քեզ ազատ է եւ քո ճշնամիները քո ձեռքը մատն է։ Ուրեմն քո բանակը մաքուր լինի, քեզ վրա մի աղտոտության տեսնելու խնդիր չլինի։ Հիմա ամուսինը գալիս է տուն, տունը կեղտոտ է։ Կարա լետմիսի բան լինի։ Հիմա մենք չկանգնենք դրա վրա, հստակ նշենք, որ 22-ի 22-ում գրված է, եթե մեկը այր ունեցող կնկահայտ պարկած գտնվի, այն ժամանակ երկուսը մեռնեն, կնկահայտ պարկող մարդը եւ կինը, Իսրայել չարությունը վերացնես։ Այստեղ մենք չենք տեսնում, որ ամուսինը նախանության հոգի ունեցել, այսինքն շնության բան չի, ինչպես շատերը մտածում են։ Այստեղ 24-րդ գլուխը շնության հետ կապված չի, ինչ որ մի բանը անհանգստացնում է, եւ ի՞նչն է այդ անհանգստացնողը, միջև վերջ ոչ մեկը չի կարողանում բացահայտ ներկայացնի, ինչ որ թերություն է, որն է այդ թերությունը, իր ամուսնու կամ իր աստծո կողմից ներկայացված կանոնները չկատարելը, այսինքն մի կին, որը հաստատ շնություն չի արել, բայց ինչ որ անհնազանդություն էա թույլ տվել։ Ինչու եմ դրանում վստահ, որտեվ հաջորդ պահին որ կարդում ենք, ինչ ենք տեսնում, եթե հաճո չլինի այդ մացախեն արտահայտությունը, շնոր գտնել գաղափարն է, շնոր չի գտնում տղամարդու աչքերին, այդ բարի գլխավոր նշանակություններից մեկն է սիրել, մացախենը շատ անգամ որ չի սիրում, ինչ որ պատճառով չի սիրում տղամարդը, ինչ պատճառը, կինը թույլ է տվել այնպիսի բան, որ տղամարդը չի սիրում, թե այստեղ թվարկված չի, որ հաստատ շնությունը, ինչու եմ դա հաստակ ասում, որտեղ տեսեք հաջորդ պահը գրած է, երբ որ նրան տանիցը դուրս գավ, գնա ուրիշ մարդի կին լինի, երկրորդ համարը, չէ, ուրիշ մարդի լինի, եթե այն մյուսն էլ նրան ատի, թողելի արձակման փող գրի։ Մենք տեսնում ենք ատել բառը, մացախենը, որ ասացի, չէ՞, սիրելու հետակաված, մենք տեսնում ենք ատել բառը արդեն այստեղ բարձրից է տալիս, չէ՞, որ մացախենը ատելու հականիշն է, համաձայն ենք, համաձայն ենք, դա լավ չի, որ կինը տղամարդը իրար հետ այնպիսի հարաբերությունների մեջ է, որ արդեն հասել է ամեն ինչը ու ատում են ու զզվում են իրարից ու բաժանվում են, դա լավ բան չի, բայց մենք տեսնում ենք, որ ստեղ շնությունը չի, որովհետև նա հանգիստ
թղթի մեջ գրվածի համաձայն, որ նա անարգության բան է գտել, ինչ որ մի բան, հանգիստ ուրիշի հետ ամուսնանում է, եթե դա բացընկասկին լինի, ուրիշը նրա հետ չի ամուսնանա պաշտոնապես։ Հիմա շարունակում ենք, տեսնենք ինչ է գրված։ Եթե այն մյուսն էլ ատ է, թող արձակման թուլ գրե, այսինքն խոսքը գնում է սիրելու հետ կապված, ինչ որ մի բան չի ստացվում նրանց մոտ, նրա ձեռքը տա և իր տանից արձակ է, կամ եթե մյուս այրը մեռնե, նրան իր համար կին առավ, այն առաջի այրը, որ նրան արձակել է, կարող չլինի նրան դարձել իր համար կին առնել, նրա պղծելուց հետո, նրա պղծելուց թե պղծվելուց, նրա պղծվելուց հետո, պղծվել, հիմա սա առաջինի ժամանակ թե երկրորդի, սա իսկապես մինչ օրս շատ վեճերի տեղատվել, թե որ պահին է պղծվել, շատ բարդ է, հենց առաջի պահից թե երկրորդ, բայց ես կարծում եմ, որ հենց առաջի իսկ պահից է, որ դրա համար այդ մարդուն թույլ չի տրվում արդեն հետ վերցնել, եթե շնացող կիներ, նա չեր գնա, մենք տեսնում ենք շնացող չի, բայց ուզում է վերցնել նորից հետ, ասում դու իրավունք չունես, այսինքն այս օրենքը երբ որ տվել էր, մի կողմից ոնց որ տղամարդկանց քարասորտությունը հաշվելու առնելով, կանանց քարասորտությունը հաշվի առնելով թույլատրում էր բաժանությունը, երկրորդ կողմից արգելում էր, այսինքն ասում էր, մի հատ խորը մտածի, որ թողեցիր, որ հետո հետ չես վերցնել, հետո հետ չես վերցնել, լավ մտածիր, բայց չէր կարա, չարգել էր, այսինքն, բայց եթե կինը գնար չամուսնանար, հետո գնար հետ վերցնել, երևի կարար, այո, բայց եթե մի հատ ամուսնացավ էլ չէ, դրա համար երկրորդ տարբերակն էլ է շատ առաջ տանում, որ պղծվելը դառնում է, որ դու թույլ ես տվել ուրիշը առելը, այսինքն շնորհություն անել ես տվել, ինչպես Հիսուսն էր ասում, Հիսուսը, հա, այդպիսի բան է դառնում, բայց Հիսուսը երբ որ ասում է շնանալ ես տալիս, էլի ամուսնանալու կոնտեքստում ասում, թե դրսում ինչ-որ մեկի հետ քնեց, փորձենք Հիսուսի խոսքերին անդրադառնալ, լավ, այստեղ ավարտեցինք Մատթեոս 19-ը, բայց պահենք, դեռ կարող ենք վերադառնանք 27 համարից ենք կարդում, լսել եք, որ առաջիններին ասվեցավ, թե շնություն մի անիր, 5-ի, 5-ի, Մատթեոս 5-ի 27, բայց ես ասում եմ ձեզ, թե ամեն ով որ մի կնկա վրա մտիկ տա նրան ցանկանալու համար, նա արդեն շնացավ նրա հետ իր սրտի մեջ, այստեղ պետք է հստակ հասկանանք, որ խոսքը դեռ ամուսինների մասն է, որտեղ շնություն պատվիրանը ամուսինների հետ է կապված, եթե քո աչքը գայթակղեցնում է քեզ, հանիր նրան, քեզից դեն գցիր, այսինքն որպեսի դու տեսարաններ չստեղծես ինչ որ մեկի հետ, սիլիբիլի չանես, հա, այդպիսի խոսք է, աչքով չգայթակղեցնես, որտեղ լավ է քեզ համար քո անդամներից մեկը կորչի, քան բոլոր մարմինը գծվի գեհենը, եթե քո աջ ձեռքը գայթակղեցնում է քեզ, կտրի նրան, քեզնից դեն գցի, լավ է քեզ համար քո անդամներից մեկը կորչի, տեսարական ոտնձգություն է, քո մարմինը չգծվի գեհենը, էլի ասվեցավ, ով որ իր կինը արձակի, թող արձակման թուղթ տա նրան, բայց ես ասում եմ ձեզ, թե ով որ իր կնկան արձակի առանց պոռնկության պատճառի, այստեղ պոռնկության պատճառ արտահայտությունը համապատասխանում է, այստեղ պատճառ բառի փոխարեն գրված է լոգոս բառը, պորնիա լոգոսն է օգտագործված, դավառը, այնտեղ դավառ բառի համարժեքն է, այսինքն մենք տեսնում ենք խոսքը գնում է պոռնկության պատճառ, այստեղ շնություն չի կատարվել, ինչպես այնտեղ, այստեղ շնություն չի կատարվել, սա ինչ որ ներքին վիճակ է ստեղծել, որ իրար ատում են, բեռնկություն, այսինքն կեղտոտ, կեղտոտ, հա, ինչ որ ախտետություն, ինչ որ մի բան, որը պորնոս, ինչ բառ է դա, ընդհանրապես շատ ervai գլխավոր նշանակությունը ուրիշ էր, ես ասեցի մերկության հետ էր, ես մի համար կուզեի ervai-ից կարդայինք մերկություն, թույլ այդ կարդանք, հետո պորնոսը բացատրեմ, օրինակ գոր ծննդոց 42-ի 9 համարը կարդա, եթե դժվար չի,
Ծննդոց 42:9 կարդում եմ. Եվ Հովսեփը հիշեց այն երազները, որ նրանց վրա տեսել էր, եւ ասեց նրանց. Դուք լրտեսներ եք, եկել եք երկրի բացությունը տեսնելու։ Մերկությունը տեսնելու։ Բացությունը ասում է, քո հոր մերկությունը չտեսնես, նույն բառն է։ Հա, ինչ որ։ Ինչ ճիշտն է, այդպես է, նույն բառն է։ Հիմա վերադառնանք Պորնիոսին, Պորնիոսի Ադամն ու Եվան մերկ էին։ Ադամն ու Եվան, որ մերկ էին, այդպեսի բառ չի օգտագործված։ Բարձ է։ Այս բառը չի օգտագործված Աստված։ Հիմա, օրինակ, պորնոգրաֆիա, ասում են, դա նշանակում է կեղտոտ գրություն, ծոր գրություն, ինչ-որ սեռականի հետ կապված։ Իրականում կեղտոտ բառի հետ է կապված, ամթափթված։ Սինքաստը կարող ենք հասել, որ սեռական գործողության մասին, չի՞ հա։ Հա, սեռական գործողության։ Բարկաց մի կողմից։ Մենք կարող ենք վստահ լինել, որ Պորնիա բարի արմատական նշանակությունը սեռականի հետ կապված չի եղել։ Այսինքն, սա ֆլիրտ արի մեկի հետ, հա։ Թափթվածություն բարի չասեմ։ Կարա ուղղակի պետք է հասկանանք, կեղտոտ է իրեն պահել, կեղտոտ է պահել, այսինքն դա մի բան է, որը մարդը կեղտոտ է պահում։ Հիմա դեսեք, այստեղ վերևում աչքի մասին խոսած, մեկ է ձեռքի, հիմա ասում է ձեռքը, եթե գայթակղեցնում է, հիմա եթե ձեռքով ինչ-որ մեկին կպելը, դա համարվում է պորնոգության խոսք, խոսքեր այստեղ, պորնոգության պատճառ, լոգոս։ Ճիշտ ասած, մի քիչ շատ բարդ է։ Ասենք գինա, տղամարդ, ինչ որ մի տղամարդ ու գինա, ինչ որ մեկին գրկել է, ձեռակցել, կամ տղամարդն ա ձեռքցում։ Ձեր Հիսուսը ասեց, բայց դա ասեց արդեն շնություն։ Ասեց շնություն։ Դա շնությունն է։ Այսինքն, պորնոգության բառը, պատճառը իրականում մինչև վերջ բացված չի։ Մենք փորձում ենք մոտ պատկերացումը մենք տվեցինք երկրորդ օրինացի հետ կապված։ Նայեցինք, թե վերջնական ինչա Աստված մեզ հետագայում կբացի։ Սակայն մենք հասկանում ենք, որ եթե ինչ որ բանի պատճառով բաժանվում են, շնություն անել է տալիս։ Եթե մեկն էլ արձակվածին առնի, շնություն է անում, ես ինչ բարդ արտահայտություն է ասում, որպեսզի մենք դա մի քիչ լավ պատկերացնենք։ Հիմա այսօր ահագին մարդիկ, ովքեր ամուսնացել են, բաժանվել են, նորից են ամուսնացել, հիմա նրանք այս համարը կարդալով պետք է մտածեն, որ շնություն են անում ամեն օր։ Ես կուզեի միջը դրան պատասխանել, մի հատ կարդանք Մաղաքայ երկրորդը։ Խնդրեմ։ Որտեղ ապահարզանի մասին ասում է, որ Աստված ատում է։ Որտեղ ներկայացնում է, որ ինքը ատում է ապահարզանը, երկրորդ գլուխ 13 համարից են կարդում։ Կարդացեք։ Եվ երկրորդը սա է քանում։ Ծածկում եք արտասուքով Տիրոջ սեղանը, լացով ու ողբով, որ նա այլևս չէ նայում ընծային և հաճությանը չէ ընդունում ձեր ձեռքից։ Բայց դուք ասում եք, ինչու համար, նրա համար, որ Տերը վկայում է քո և քո երիտասարդության կնոջը մեջ տեղը, որի դեմ դու անհավատարիմ ես եղել, սակայն նա քո ընկերն է և քո ուխտիկին է։ Եթե մենք ուշադրություն ենք դարձում, սա բացառիկ համարներից մեկն է, որտեղ տղամարդուն է հանդիմանում։ Եթե ուշադրություն ենք դարձնում, մշտապես խոսքը գնում է, որ տղամարդը առավելություն ունի, կնոջ հետ այդպիսի բան է անում, կինը վատ է պահել։ Հա, կինը վատ է պահել, այստեղ մենք տեսնում ենք հակառակ երևույթը։ Ինքը անհավատարիմ է եղել։ Իսկ ավելի շատ տղամարդներ պատասխանատու բաժանման, այո, թուղթ տալեին յաձերտներ, ինչը պետք է որոշեր, ինչ լուրջ մտածեր։ Շատ լուրջ պետք է մտածեր, այսինքն այդ պորնոգության բանը, այսինքն ինչ բացություններ կատարել Աստծո պատվիրաններից, որի համար մահվան վճիղ չկար, այսինքն շնություն ներ, շատերը գտնում են, ասում են, կարող է դա շնություն ա եղել, ասում են, այդպիսի կարբ տարբերակ, բայց վկաներ չկան։
բայց չեմ կարծում, որ դա։ Շատերը գտնում են, որ դա կարող է ֆլիրտատեսել, դա է պատճառը։ Ես նորից եմ ասում, շատ նուրբ հարց է, թե ինչը կարող է լինել պարզ գրված էր։ Չի գտնում շնոր կամ հաճույք չի գտնում։ Այդ հաճույքը չգտնելու հականիշը տեսանք ատելներ։ Այսինքն մացախեն արտահայտությունը սիրել նշանակություն ունի։ Դուրեկան, դուր գալ, հաճել, հաճելի լինել։ Մենք հիշում ենք եսթերի գրքում, երբ որ նա գնում է դրան առանց սիրո ամուսնություն արդեն իսկ վատ է։ Ահա, այն ուր մնաց։ Այո, այո։ Երբ որ եսթերը գնում է, ասում է ամուսինը նայեց ու նա շնոր գտավ իր ամուսնուն, այսինքն դուր է եկավ եսթերը ու սիրտը հալվեց։ Երբ որ արդեն տղամարդու սիրտը չի հալվում իր կնոջ համար, երբ տղամարդը ատում է, Տեր Հիսուսը չի ասում իրավունք չունի։ Տեսեք, նորից ցույց է տալիս, որ կարան բաժանվեն, որ այդ ատելությունը կա, որ իրար ուղակի ուտում են։ Իրար ուտում են։ Մենք հիշենք Կորինթացի 7-րդն ենք հետանայելու, բայց մինչ 7-րդ նայենք, հիմա Մաղաքյան վերջացնենք գնանք։ Անհավատարիմ ես եղել քո ընկերին, քո ուխտի կնոջ հետ, չէ՞։ Հիմա հարց։ Այսինքն ինչպես է անհավատարիմ եղել։ Երբ որ մենք նայում ենք Մաղաքյա գրքի ժամանակագրությունը, համապատասխանում է Նեմյա գրքին, Նեմյա գրքին է համապատասխանում։ Եվ մենք տեսնում ենք, որ այն ժամանակներում այդպիսի մի հատ հիվանդագին վիճակ է ստեղծվել, մարդիկ իրենց օտարազգիների հետ էին ամուսնացել, իրենց կանանց թողնում էին, ամուսնանում էին օտարազգի կանանց հետ, բայց ինչ պատճառով? Ոչ մի բան անձնական, այն որ ասում են անձնական բան չկա, ուղղակի բիզնես է։ Եվ նրանք հանուն բիզնեսի ամուսնանում էին այնտեղ տարածքում արդեն կայացած ամունացիների հետ եւ մյուս ազգերի հետ, որոնք արդեն շատ վաղուց այնտեղ ունեն իրենց գործարարությունը եւ ձեռք էր տալիս նրանց հետ ամուսնանալը։ Տերը ասում է, լավ բան չեք անում, ու հատուկ գրված է 16 համար, որտեղ ես ատում եմ ապահարզանը։ Այո, Տերը թողել էր այդ քարսրտության պատճառը, որ մարդը քարսրտությունը դրա պատճառով էլ չի սիրում կնոջը, ատում է։ Մենք չգիտես ինչի, մենք ապահարզանի մեջ այդ երկու տարերը չենք ուզում տեսնենք, որ երբ որ մեկը չի սիրում մյուսին ու ատում է, Տեր Հիսուս ասում է, երբ որ ատում են, պետք է արժանեն դու։ Բայց դա քարսրտությունից է գալիս, Տեր Հիսուսը դա ասում։ Այսինքն մարդ քո ատելը գալիս է քարասրտությանը պատճառով, դա արդարացում չի, որպեսզի դա այդ քանից հետո ինչ է ասում, եթե հանկարծ գնացիր ուրիշ հետ ամուսնացար, շունություն ես մի վարկյան, արի այդ բղծություն են, բղծությունը երկրորդ օրինացի ասում, դա բղծություն է, բղծել ես սրանով ինչ որ սահմանափակում ա դնում, որ մարդը այդ քայլը չանի։ Ամեն դեպքում չի ուզում բաժանվեն, չի ուզում բաժանություն լինի, որտեղ դրանք բոլորը տանում են շնության հետևանքներ կարան լինեն տարատեսակ։ Դրա համար Տեր Հիսուսը նույնիսկ այդ քարսրտությունն էլ որ կա, ամեն գնով ասում է՝ լուծեք, լուծեք, լուծեք։ Այո, լույս։ Ինչպես Պողոսի մոտ ենք տեսնում, հա։ Հա, հիմա Պողոսի մոտ ենք նայում 7-րդ գլուխը։ Առաջի Կորինթացիներ, ովքեր հետևում են մեզ, կարող են բացել։ Շատ կարևոր թեմա է, ինքներդ դիտեք, ինքներդ կարդացեք։ Մենք տեսնում ենք Պողոսը շատ հետաքրքիր ձևով է մոտենում հարցին։ Պողոսը լինելով ռաբի, վարդապետ, կրթված, շատ հզոր ամրաբիների կողմը գիտեր, հա, քրիստոնեական ուսմունքը գիտեր, լրիվ անկիր գիտեր, ամեն ինչ։ Դրա համար իր ասածը պետք է լուրջ լավ կանոն լինի մեզ համար։ Ինչ է ասում։ Բայց այն բաների համար, որ գրեցից ես, ասում եմ, թե ավելացրած է դա։ Լավ է մարդից, որ կնկանչ մոտենա, շատերը այդ կարծիք ունեն, որ Պողոսը այդպեսին պատակա ունեցել, Պողոս ասում է, չէ։ Սակայն պորնոգության պատճառով թող ամեն մարդը իր կին ունենա, ամեն մեկ կին թող իր մարդն ունենա,
Մարդը իր կնկապարքը վճարը, այդպես էլ կինը իր մարդի։ Կինը իր մարմնի վրա իշխանություն չունի, այլ մարդը։ Այդպես էլ մարդը իր մարմնի վրա իշխանություն չունի, այլ կինը։ Սա այն հետաքրքիր հատվածն է, որ Պողոսը հերքում է այն երևույթը, որ Ավգուստին Երանելին առաջ քաշեց, որ երբ որ Ադամը գիտաց իր կնոջը, դա մեղք էր գործած։ Սա հերքում է Պողոսը հենց դրանով, որ գիտենալը մեղք չէ, մեղք չէ։ Եվ այն քրիստոնյաները, ովքեր այդպիսի կարծիքի են, չարաչար սխալվում են։ Ես այսքանի ժամանակներ առաջ, հենց այս շաբաթ ինչ որ ճիշտ, նա ինչ-որ մի հոգեբանի է լսում, որը առաջ էր տանում մի հետաքրքիր պատմություն, ասում էր, մարդ կա, իր կնոջ հետ հարաբերությունների մեջ չի մտնում։ Ու ասում է, ես սուրբ լինի։ Ասում է, սուրբ է ինքը, ինքը արդեն իմ երեխաներին ա ունեցել։ Բա միջև այդ չէր մտածում, որ ու մարդու մոտ խախտվածություն է առաջ գալիս։ Բա երեխայիս է ունեցել, ոնց ձեռ տամ նրան։ Ինչ որ է, կամ ասենք, պիղծա դա, կեղտոտ ա, վատ Աստված ոնց ա նայում, հա՞, մեղավոր ա։ Իրար համար նրանք կներես մտածում են նաև, որ Ադամը եւ Եվան մինչեւ մեղ գործելը այդպես չպետք է անեին։ Դա իրենց մտքից ուզում են հանեն, դա շատ վատ է։ Ես կուզեի ավելացնել մի հետաքրքիր բան, որ Սուրբ Գիրքը այնպես է նկարագրում Ծննդոց Գիրքը։ Սա իմ ոչ միայն մեկնությունն է, այլ շատ էլի լեզվագետներ, եբրայերենագետներ առաջ են քաշում այն միտքը, որ Ադամն ու Եվան արդեն ունեցել էին հարաբերություններ, եւ երրորդ գլխի մեջ, երբ որ ասում է ցավով, կնոջ ասա շատ պիտի շատացնեմ քո ուղղության ցավերը, արդեն հղի էր Եվան։ Եվ երբ որ ասում է ցավով զավակ ծնես, ստեղ եբրայերենում զավակ բառը չի օգտագործվում, օգտագործվում է տղաններ։ Այսինքն երկ որակ էր սպասում։ Առաջի էխոն տեղի ունեցավ։ Լավ, վերադառնանք 7-րդ գլուխը։ Հա, Պողոսը դեմ է դրան, պետք է Պողոսը ասում է պետք է ամուսնացել են, պետք է այդ ամեն ինչը կատարվեր։ Իրար մի զրկեք, բայց միայն իրար հետ միաբանվելով մի քիչ ժամանակի համար ծոմապահության եւ աղոթքի միաբանվելով։ Սուրբ Գիրքը, երբ որ ուսումնասիրում ենք, տեսնում ենք, որ ծոմապահության միակ օրը Յոմ Կիպուրի ժամանակը հատվածներ, այսինքն 7-րդ ամսվա 10-ը, 9-10-ը։ Եվ իսկապես, երբ որ ես ընթերցում եի ռաբինական գրքերը, Թալմուդ եւ ոչ միայն Թալմուդ, այնտեղ էլ է նույն այդ կարծիքը տալիս, տարի մի անգամ, այսինքն որ ինչ որ ժամանակ չպետք է իրար հետ լինեն, այնտեղ տարբերակները կա, որ ժամանակները, որ պետք է իրանք իրար հետ չպետք է լինեն, բայց միու ժամանակները պետք է միասին լինեն, որ Սատանան չփորձե ձեզ ձեր անժուրկության պատճառով, բայց սա թող թույլ տալով եմ ասում, եւ ոչ թե հրամանով, որտեղ կամենում եմ, որ ամեն մարդ ինչպես լինի, բայց ամեն մարդ իր հատուկ շնորը ունի Աստվածից, մեկ այդպես է, մյուս այնպես։ Սակայն ամուրիներին, որ փերիններ, ասում եմ, թե լավ է նրանց, որ ինչպես մնան, ապա եթե ժուրկալություն չունեն, թող ամուսնանան, որտեղ ավելի լավ է ամուսնանալ, քան վառվել։ Բայց ամուսնացածներին պատվիրում եմ, ոչ թե ես, այլ Տերը, որ կինը չբաժանվի։ Ով է պատվիրում? Տերը։ Այսինքն, Տեր Հիսուսը, երբ որ ասաց պորնոգության պատճառով, միայն ու միայն, Պողոսը լավ հասկանում է, որ դա էլ պատճառ չի։ Այսինքն, դա ձեր պատճառն է, այսինքն, քարասրտության պատճառն է։ Պողոսը դա է ցույց տալիս, որ սա ձեր պատճառն է, որ դուք ատում եք իրար։ Ապա եթե բաժանվի, թող առանց ամուսնանալու մնա կամ իր մարդի հետ հաշտվի։ Նկատում եք, ինչի հաշտվի։ Մի հարց, շատ կհետաքրքրի դիտորդներին, հոգևորներին է ասում, թե անհավատներին։ Մենք տեսնում ենք, որ սա խոսք գնում է միայն հոգևորների։ Երկու կողմը հոգևոր են։ Այո, որտեղ չի կարող անհավատի վրա ասի Տերն ասում։ Անաստվածի կան երկու հոգևորները, ըստ պատվերի չպետք է բաժանվեն, եթե բաժանվեն, պետք է չամուսնանան, այլ փորձեն վերադառնալ։ Այո, ասում է Տերն ասում։ Այսինքն, ինչ անեն, ինչը վերականգնել։
հաշտվել բառն է օգտագործվում։ Այսինքն իրար ատել է, այն ինչ որ առաջ էի քաշում։ Կռվել են։ Կռվել են, իրար նույնիսկ են գերել։ Այսինքն սերը կորելա, Փոխոս ասում է, Տերը ասում է, Պորնոգության պատճառով մի օգտագործեք, վերականգնեք։ Այստեղ մենք տեսնում ենք հենց այդ շնանալու, որ եթե բաժանվեցիր, չուզեցիր հաշտվել, գնացիր, արդեն դու սխալ ես կատարում։ Այո, բայց դա Տերի դեպքում։ Այո։ Այլ Տերը, որ կինը չբաժանվի, մի ոպե, նորինեմ կարդում, բայց ուրիշների եւ որ մարդն էլ իր կինը չթողնե, բայց ուրիշներին ես ասում եմ, ոչ թե Տերը։ Եթե մի եղբայր անհավատ կին ունի, տեսեք, հատուկ չի ասում, որ Տերն ասում։ Արդեն մի կողմի անհավատության մասին է։ Բայց ինքը հետո ասում է, ես էլ տիրոջ հոգին ունեմ։ Ահա։ Էլի Տերն ասում, բայց այդտեղ արդեն գալիս է այն պահը, որ պորնոգության պատճառն է արդեն գալիս։ Այսինքն Երվա դավառը անհավատա։ Ինչ որ մեկը կրոնը չի կիսում, խնդիրներ կան։ Անհավատությունա ձեռ։ Հիշում եք, չէ՞, ես զավեն ասացի սկզբից, որ Երվա դավառի գլխավոր բաներից մեկը որն է, որ տիրոջ պատվերները չի կատարում։ Բանակում տիրոջ պատվերը չի կատարում, նա էլ տանը, կինը տիրոջ պատվերներից մեկը, բայց մահացու չի ինքը իրենով։ Ինքը իրենով մահացու չի, բայց կարա դառնա, որ զզվանք առաջացնի։ Այնտեղ Տերն էր զզվում, այնտեղ ամուսինն ասացվում, չէ՞։ Հիմա գնանք։ Եթե մի եղբայր անհավատ կին ունենա եւ նա հաճի նրա հետ բնակվի, թող նրան չթողնե, եւ եթե մի կին, որ անհավատ մարդ ունենա եւ նա նրա հետ հաճի, այսինքն հակառակ կողմը, երկու կողման, թող չթողնե, որտեղ անհավատ մարդը սրված է կնկանով, անհավատ կինը սրված է մարդով, այսինքն իրար օգնում են, որ դառնան դեպի Աստված։ Իսկ եթե ուզենա բաժանվի, բայց թե ոչ, նրա որդիքը պիղս կնեն, բայց հիմա սուրբ են, սա մի կողմ են թողնում, բայց եթե անհավատը բաժանվի, թող բաժանվի։ Այդպիսի բաների մեջ մի եղբայր կամ քույր գերի չէ, Աստված մեզ կանչեց խաղաղության մեջ, այսինքն վիճաբանություններ չլինի։ Այս դեպքում հետ գալու պայմանը կա, թե չէ։ Սա շատ լուրջ վիճակ է, որտեղ մենք արդեն այդտեղ տեսնում ենք, որ խոսքը գնում է ոչ թե երկուսը նույն կրոնից են, այլ մեկը քրիստոնյա է, մյուսը կրոնական հարց է։ Կրոնական։ Սա բացառիկ կուրքի է պաշտում ենթադրեն, ամուսինը չի ուզում դա։ Նա պետք է դարձի, եթե չի գալիս, բաժանվի։ Բաժանվի։ Դարձի, եթե չի գալիս։ Այս մինչև այդ պետք է մտածեն։ Այո։ Մեր դիտորդներին խորհուրդ ենք տալիս, մինչև ամուսնանալը տեսեք ձեր հավատքիա, թե չէ, դրա համար էլ այդ հարցը նույնպես կա, մենք այդ հարցին էլի մի առիթով կանդրադառնանք թեմայի, այս թեմայի շրջանակներում, բայց ամեն դեպքում ուշադիր եղեք, որպեսզի չհասնի նրան, որ բաժանվեք ու էլի խախտեք կանոններ եւ այլն։ Միևնույն կրոնի, այնուն հավատքի մարդը պետք է ամուսնանան։ Պողոսը 16 համարում գեղեցիկ խոսք ասում, որովհետև ինչ գիտես, կին, գուցե քո մարդը կապրեցնես, այսինքն ջանք հարա չբաժանվելու։ Պողոս էլի կող չի դարձի բերելու։ Հա, կամ ինչ գիտես, մարդ, գուցե քո կինը ապրեցնես։ Սա շատ հետաքրքիր միտք է։ Միայն թե ամեն մեկին ինչպես Տերը բաժն է տվել, ամեն մեկը ինչպես Աստվածանից կանչված, այնպես գնա։ Եվ ես այս ամենը եկեղեցիներում պատվեր եմ տալիս։ Մեկ թել պատված կանչված է, թող անթրպած չէ եվա։ Այստեղ վերջի մասերում խնդիր կա, կույսերի հետ կապված կա։ Հիմա դրան եմ անցնում։ Մենք մինչև այս ամեն ինչ պարզ էր, մենք հասկացանք բաժանության հետ կապված ինչ թույլտվություն կար, ինչ թույլտվություն չկար, դուք ամեն ինչ պարզ հասկացաք, շարունակենք, վերջում են մի փոքր հատված կա։ Մինչև կույսերի հետ կապված անցնենք, չնայած ես դրանից է շարունակվում, բայց կույսերի համար հրաման չունեմ Տերից 25 համարից։ Հա։ Միայն խրատ եմ տալիս, ինչպես Տերիցը ողորմություն գտած հավատարիմ լինելու։ Արդ ես համարում եմ, թե այդպես լավ է ներկա նեղության պատճառով, որ լավ է մարդին այդպես լինի։ Կույս մնա։ Հա։ Հնարավորությունը կա։ Ինչու՞, որովհետև շատ դժվար էր կույսի հետ կապված խնդիրները նրանում էր։ Կույսը ինչ խնդիր ուներ։ Ինքը հայր ուներ,
որը կարող էր անհավատ լինել։ Ինքը քրիստոնյա է, հայրը ընտանիքի անդամը անհավատ է։ Ու ինքը եթե որոշի ամուսնանա, կարող է հայրը նրան ասել. Իմ այսինչ ծանոթի, այսինքն մի հատ հեթանոսի հետ պետք է ամուսնանաս։ Դրա համար կույսը, այս դե շարունակության մեջ նաև տեսնում ենք, որ ճամուսնացած Աստծո հոգսերն է անում, ամուսնացածը կիսատ։ Այսինքն այդ խնդիրն էլ կա, որ ճամուսնանալով կարաս ավելի շատ գործ անես։ Հա, բայց Պողոսը դրան կոչ չի անում, որ դրան հետ։ Կոչ չի անում, ասում է, ուղղակի եթե կարում ես։ Եթե ինչպես Հիսուս Քրիստոսն էր ասում։ Եթե կա։ Եթե կարում ես, ավելի շատ բան կարող ես անել, դա միանշանակ։ Այո, բայց ամուսնանալն է շատ լավ բան։ Բնականաբար։ Սա որտեղ ամուսնությունը, մենք հիշում ենք ծանոթ առաջի գլխում տիրոջ հրամանն էր, որ պատուխ տան։ Տերը ասում է, եթե իհարկե բացառություններ կան, նեղությունների հետ կապված ասում։ Կուզեի մի բան հիշենք, մինչև շարունակելը, որ հրեական գրականություններ ուսումնասելու ժամանակ մի հետաքրքիր բանի հետ առնչվեցի, որ հրեաները պատահական սեռական հարաբերությունը շատ անգամ աչք են փակում, ու դրանից դուրս էլ մինչև 15-րդ տարի, եթե չեմ սխալվում, 15-16-ը։ Նույնիսկ այդ բանը կար, որ բազմակնությունը թույլատրել էր։ Սա շատ հետաքրքիր մի վիճակ է, մինչև որ ինչ-որ մեկը խարամ չդրավ, այսինքն արգել չդրավ, որ ասենք հունարեն բանը, անաֆեմա, հա, զովք, որ բազմակնությունը դադարեցրեք։ Այսինքն մենք տեսնում ենք, որ ինչի է արգել դրել, երբ որ կարդում եմ այդ ռաբի խոսքերը, ասում է տարբեր նեղությունների պատճառով։ Արդյոք դու կարող ես շատ կանանց պահել ու նեղությունների հետ կապված, դրա համար հիշատակեցի։ Խոսքը գնում է նեղությունների հետ կապված, բայց կուզեի այստեղ ասում է, եթե ամուսնանաս չմեղանչեցիր 28 համարում։ Լավ, բերում է բաժանվածին, թե ամուսնացած։ Հիմա դրան եմ ասում։ Ես եմ հրամայում, թե այդպես լավ է ներկա նեղության պատճառ, որ լավ է մարդը այդպես լինի։ Կնկա հետ կապված ես, ինչ է կապված բառը, այսինքն ամուսնացած ես։ Մի աշխատիր արձակվելու, եթե տարբեր կրոնական խնդիրներ կա։ Կնկանից արձակված ես, մի որոնիր, բայց եթե ամուսնանաս, չմեղանչեցիր։ Սա էլ Պողոսը գալիս է այն հետաքրքիր մտքին, որ չի ասում, որ արգելված է երկրորդ ամուսնությունը։ Մենք տեսնում ենք, չէ, երկրորդ ամուսնությունը ինչ պատճառով կարող էր լինել, եթե կինը կամ տղամարդը անհավատություն ունեին եւ նրանք հարասորդություն այնքան էին զարգացրել, որ չեն ուզում իրար հետ։ Չեն ուզում, անհավատ են ու չեն ուզում։ Շատ, այսինքն անհավատից բաժանվելուց հետո կարող ես ուզում, կարող ես, դու կարող ես։ Այսինքն, եթե բայց դու ջանք չես անում, է որ բաժանվես, նայա ջանքանում։ Մենք դա պետք է հատուկ շեշտենք, որ դու հակառակը ամեն ջանքանում ես, որ չբաժանվես։ Ինչ արժեմ տեսնում։ Կա վելացնելու բան այստեղ։ Եվ եթե մի քույս ամուսնանա չմեղանչեց, ավելացնելու կուզեի։ Արդյոք նայեցինք բոլոր դիրքերը։ Այո, այսինքն ամուսնացած, ճամուսնացած, կույս, բաժանված, բոլոր հարցերը մենք, բոլոր կարգավիճակները, այսպես ասենք, դիտարկեցինք, պարզ հասկացանք Աստծո տեսանկյունը։ Այո, Աստծո տեսանկյունը այդպիսին է, որ ապահարզան ենք ատում։ Ատումը։ Ապահարզանը սիրում է մարդը, քարսիրտ։ Քարսիրտ մարդ։ Այո, մարդիկ, ովքեր մեղքի մեջ են, նրանց սիրտը տարատեսակ բաներ է ասում, հուշում, երրորդ մարդ է մտնում, սխալ խորհրդականներ եւ այլն։ Դրա համար լավագույն տարբերակը չբաժանվելու, լավ ճանաչել իրար, նախորոք։ Նախորոք, որպեսզի հետո չասեք, «Վայ, այս բանը լավ չի անում, չեմ ուզում», ատեք եւ այլն։ Լավ ճանաչեք, սիրեք, ելի չորս կտաս կա։ Ես կուզեի ուղակի մի կարևոր բանի վրա այս հարցով, որպեսի չբաժանվեն։ Որպեսի չբաժանվեն։ Հիշեք, որ դա ձեր ընտրությունն է եղել։ Դա երբ որ դուք բաժանվում եք ու առհամարում եք, ատում եք այդպես, դա նշանակում է, որ դուք ձեր հետ հաշտ չեք։ Այսինքն դուք կռիվ պետք է ունենաք ինքներդ ձեզ հետ, ձեր ներաշխարը կարգավորեք,
Եթե դուք դիմացին ատում եք, դա ցույց է տալիս, որ դուք ինքներդ եք սկսել ձեր ընտրությունը չգնահատել։ Չէ՞ որ դա ձեր սիրո ընտրությունն է։ Դուք սիրել եք, ընտրել եք։ Այո, քարասիրտ եք դառել։ Դա ձեր սիրտն է, ոչ թե դիմացինի։ Դրա համար նույն կրոնի մարդուն եւ չենք բաժանվում։ Իսկ եթե այնուամենայնիվ խնդիր կա, դուք տեսնում եք լուծումը։ Մի առժամանակ ոչ թե օրինական բաժանվել, այլ տարանջատվում եք, հարցերը լուծում եք, աղոթում եք եւ այլն, հետո միաբանվում եք։ Եթե անհավատ է, անհավատ է, եթե չի ուզում, ինչ արած։ Այսքանը, շնորհակալություն մեկնության համար։ Կարծում եմ այս հարցին նույնպես մենք պատասխան տվեցինք եւ ովքեր այս հարցի շուրջ խնդիրներ ունեն, կարող են իրենց լուծումը գտնել այս տեսանյութը դիտելով։ Ձեզ նույնպես շնորհակալություն, որ մեզ հետ էիք, հետևեք, բաժանորդագրվեք, կիսվեք եւ հավանեք, եթե այն ձեզ դուր է գալիս, որպեսզի YouTube-ը շատ մարդկանց այս տեսանյութը ցույց տա։ Եկեք Հայաստանում իսկապես բարձր վեհարժեքների տեսանյութեր կիսվենք եւ ցուցադրենք։ Նաեւ եթե դուք ունեք հարցեր, անպայման ներքևում մեկնության մեջ գրված կլինի հեռախոսահամարը, եւ եթե ուզում եք մեզ հետ աստվածաշնչյան դասընթաց ուսումնասիրել կամ ընտանեկան, ոչ ամուսնական խորհրդատվություն եւ այլն, նույնպես կարող եք դիմել, մենք ձեզ հանգամանալից այդ խորհրդատվությունը կարող ենք օգնել։ Ստեսություն, մինչ հանդիպում։